Բարի երեկո, դուք դիտում եք զինուժի հերթական հատուկ թողարկումը, օրվա գլխավոր թեմաները նախ մի քանի տողով։ Մարտադաշտում դրությունն իր օգտին փոխելու թշնամու բոլոր փորձերը կասեցվել են, հակառակորդն ունի մարդկային ուժի ու զինտեխնիկայի մեծաթիվ կորուստներ։ Մարտի են գնում Արցախյան առաջին պատերազմը հաղթողները, Արցախի նախագահը հանդիպել է ազատամարտի մասնակիցների հետ։ Պահեստազորայիններն առաջնագից մեկնելու ճանապարհին, ռեպորտաժ զինպատրաստության վերջին պարապմունքներից։ Ալիևն ու իր զինվատուժերը հաղթում են միայն վիրտուալ տիրույթում, ինչպես դիմակայել ադրբեջանական կեղծիքներին, զինուժի հարցազրույցը մեդիա փորձագետի հետ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է։ Եվ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի եւ այդ նպատակի անունն է հաղթանակ։ Sanction Ալիև the aggressor. Ես էլ եմ լինելու ձեզ հետ միասին, հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Հակառակորդը վերստին թափ է հաղորդում իր ահաբեկչական վարքագծին ու շարունակ հաղթելով Մոսկվայի միջնորդությամբ կողմերի միջև ձեռք բերված հրադադարի պայմանավորվածությունը նոր հարձակումներ է ձեռնարկում։ Ադրբեջանի օդային ուժերը թուրքական F-16 կործանիչների պատասխանությամբ այսօր գրոհել են նաև Արցախի օդային տարածքը, ինչը սակայն կասեցվել է հայկական ստորաբաժանումների դիպուկ խոցումներով։ Հաշվի առնելով չսանձվող հակառակորդի պահվածքն այսօր հայտարարությամբ է հանդես եկել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Բոլորս մեկ մարդու պես պետք է ոտքի կանգնենք զոհասեղանին, հայրենիքի փրկության հարցն է, ասել է Արցախի նախագահը։ Արցախա-ադրբեջանական պատերազմ օր 16-րդ։ Հոկտեմբերի 12-ին առաջնագծի տարբերողություններով թշնամու առաջապահ ստորաբաժանումները կրկին անցել են նախահարձակ գործողությունների։ Հադրութի հատվածում շարունակվել են լայնածավալ մարտական գործողությունները։ Թշնամին մեծաքանակ ուժեր կենտրոնացնելով այդ ուղությամբ ամեն կերպ փորձել է ներխուժել քաղաք։ Պաշտպանության բանակը ամեն թիզ հողի համար ծանր մարտեր է մղում, հայտնել է Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Կեսօրին պաշտպանության բանակը հերքել է ադրբեջանական լրատվամիջոցների հերթական կեղծիքը, թե իբր Կարմիր շուկայի ուղղությամբ նահանջող հայկական ստորաբաժանումներին հասցվել են հրետանային հարվածներ, որոնց հետևանքով կան լուրջ կորուստներ։ Արցախի բանակը հայտարարել է, որ հակառակորդը խեղաթյուրում է իրականությունը փորձելով ամեն գնով ապացուցել Հադրութը վերահսկողության տակ վերցնելու մասին Ալիևի մերկապարանոց հայտարարությունը։ Գիշերվա ընթացքում հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է ճակատային գծի բոլոր ուղություններում, հակառակորդի ակտիվությունը դրսևորել հատկապես հյուսիսային, հյուսիսարևելյան և հարավային ուղություններում։ Օպերատիվ մարտավարական իրադրությունն իր օգտին փոխելու թշնամու բոլոր փորձերը հայկական ուժերը կասեցրել են, հակառակորդն ունի մարդկային ուժի և զինտեխնիկայի մեծաթիվ կորուստներ։ Իսկ առավոտյան հակառակորդը վերսկսել է հրետանու կրակով ուղեկցվող հրաձգությունը, որը ճնշվել է պաշտպանության բանակի ձեռնարկած համաժեք գործողությունների արդյունքում։ Հայկական ստորաբաժանումները ռազմաճակատի ամբողջ երկարությամբ շարունակում են վստահորեն կատարել առաջադրված մարտական խնդիրները և հաջողությամբ կասեցնել հումանիտար հրադադարի ռեժիմին չհետևող ադրբեջանական զինուժի հարձակողական գործողությունների փորձերը, որոնց ընթացքում էլ հայկական զինված ուժերն արևելյան ուղղությամբ խոցել են հակառակորդի Ան-2 տիպի անօդաչու ռմբակոծիչ շինքնաթիռ։ Օրվա ընթացքում Թուրքիայի ռազմաօդային ուժերի F-16 կործանիչների պատասխանությամբ ադրբեջանական օդուժը սահմանի երկայնքով կիրառել է նաև Su-25 գրոհիչ ինքնաթիռներ, որոնցից մեկն Արցախի հակաօդայինները խոցել են։ Իրավիճակը շարունակում է օրհասական մնալ, ակտիվ հանդիպումներ են ունենում աշխարհազորի հետ։ Արցախյան առաջին պատերազմի մասնակիցներին ներգրավում ենք պայքարի մեջ։ Երախտապարտ է մեր ժողովրդի ցուցաբերած պատրաստակամությամբ եւ համախմբված կերպով հող հայրենին պաշտպանելու համար։ Facebook-յան իր էջում գրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Զարուհի Ռշտունի, զինուշ։ Մոսկվայում տեղի են ունեցել Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարների բանակցությունները, սա Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարի ավելի վաղ ծրագրված այցն էր Մոսկվա։ Հանդիպումից հետո Զորաբնացականյանն ու Սերգեյ Լավրովը հանդես են եկել ասուլիսով, եթե Բաքուն ուժն է ընտրել որպես մաքսիմալիստական դիրքերի հասնելու մեթոդ, ապա խաղաղ կարգավորում չի լինի նաև խաղաղություն տարածաշրջանում, հայտարարել է Զորաբնացականը։ Նաիրա Համբարձումյանն է պատմում։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի Ռուսաստանի Դաշնություն պաշտոնական այցի մեկնարկը տրվեց հոկտեմբերի 12-ի առավոտյան։ Այնուհետև Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ընդունելությունների տանը կայացավ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի հանդիպումը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ողջունելով նախարար Մնացականյանին և նրա գլխավորած պատվիրակությունը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովն ասաց. Поездка планировалась давно. Այս այցը նախապատրաստվել էր բավական երկար ժամանակ, և այսօր այն տեղի է ունենում միջազգային հանրության մի շարք անդամների կողմից լրջագույն ջանքերի գործադրման պայմաններում, ուղղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում լարվածության նվազեցմանը։ Մեր առանցքային ամենակարևոր թեմայից զատ մենք այսօր նախատեսում ենք անդրադառնալ նաև երկկողմ և բազմակողմ հարթակներում, այդ թվում ՄԱԿ-ԵՀԿ շրջանակներում մեր փոխգործակցությանն առնչվող հարցերին։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում զարգացումների համատեքստում նախարար Մնացականյանը մանրամասն անդրադարձավ Ադրբեջանի կողմից Թուրքիայի աջակցությամբ և օտարերկրյա զինյալ վարձկանների ներգրավմամբ Արցախի դեմ իրականացվող ագրեսիային, որի ընթացքում դիտավորյալ թիրախավորվում են Արցախի քաղաքացիական բնակչությունը և ենթակառուցվածքները։ Արտգործնախարարները մտքեր փոխանակեցին հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների օրակարգին առնչվող բազմաբովանդակ հարցերի շուրջ։ Այս համատեքստում նախարար Մնացականյանն ընդգծեց. Сегодня нам необходимо остановить боевые действия. Այսօր մեզ անհրաժեշտ է դադարեցնել ռազմական գործողությունները։ Դրանում Ռուսաստանի դերը մնում է չափազանց կարևոր։ Ցավոք, այս պայն մենք չենք կարող փաստել, որ գործնականում ունենք հրադադարի ռեժիմի լիարժեք պահպանում, եւ անգամ այստեղ ժամանելուն զուգահեռ շարունակում ենք տեղեկություններ ստանալ, որ Ադրբեջանը չի իրականացնում կրակի դադարեցման իր պարտավորությունները։ Նաիրա Համբարձումյան, Զինուշ։ Zarkov! Down! Get out! Միշտ այսպես բայելու եք, ոնց որ հիմա Առաջնագծի տղաների պայքարի միանալու համար այս օրերին զինվորական վերապատրաստություն են անցնում մեր պահեստազորայինները։ Մի քանի օր նրանք կթարմացնեն իրենց ռազմական գիտելիքները, նոր փորձառություն ձեռք կբերեն և կմեկնեն ճակատ։ Ղեկին զորահավաքի մասնակիցներն են մինչև ռազմաճակատ մեկնելը վերհիշում են անցած փորձն ու կարողությունը։ Նրանք ժամկետային ծառայության ընթացքում տանկիստներ են եղել։ Այսօր էլ նույն ու սիրելի մասնագիտությամբ են համալրել հայրենակիցների շարքերն ու պատրաստվում են պաշտպանել հայրենիքը։ Հավաքներին կանչել են ճշտն ասած, բայց մինչ այդ էլ սևի շատերը գտնվողները արդեն կամավոր հերթագրվել պատրաստ դուխը տեղը եկել են, որպեսզի պաշտպանեն հայրենիքը, Արցախը։ Տղաները ներկայացել են զորակոչային և զորահավաքային ստորաբաժանման զանգով, կանչով, մինչդեռ մինչև այդ էլ պատրաստ էին Արցախ մեկնել մարտերին մասնակցել։ Հիմա արդեն վարպետացած են գործի անցնելու։ Պարապմունքները ընթանում են ամբողջ հունով իրանց, ամեն ինչ լավ է, ինձ թվում է բոլորս տրամադրությունն էլ բարձր է ու պատրաստ են։ Տանկիստների մարզումները կարճաժամկետ են, սակայն հագեցած օրակարգով, վաղ առավոտից մինչև երեկո իրականացվող մեքենավարումներով, կրակային ելույթներով։ Վերհիշում են այն ամենն, ինչ անհրաժեշտ կլինի մարտական տեխնիկան գործի դնելիս։ Արդեն այստեղ մարտական ընկերներ ունենք, մի ընտանիքով արդեն այդ սկզբունքը մեր մեջ դրված է։ ու նույն կազմակերպված վիճակով էլ պատրաստ ենք արդեն մեկնել ռազմաճակատ, հասնել մեր ընկերներին, թող իրանք էլ գիտակցեն, որ ստեղ ձեր մասին շատ են մտածում, դեռ կամավորները հերթով այնտեղ կանգնած են, որպեսզի գան ձեզ լրացնեն, թեկուզ դուք հետ գաք հանգստանալու, մենք շարունակենք ձեր գործը։ Հրամանատարները յուրաքանչյուրի հետ ու նրանց կողքին վերացնում են բոլոր թերությունները, հիշեցնում անվտանգության կանոնների մասին ու հետևում պահեստազորի տղաներին կրակային արդյունքներին։ Ծառայությունը ավարտել եմ 8 տարի, 6 տարի, 10 տարի առաջ, բայց կարճ ժամանակում 3-4 օրվա ընթացքում շատ արագ կարողացան վերհիշել անցյալը, նույնպես առաջի կրակայինից հետո օրը-օր առաջ կրակային առ կրակային ես արդյունք եմ տենում ու հիմիկվադրությամբ ազնագազմը պատրաստ է մեկնի սահմանը։ Մի ամբողջ կազմ են այս ընթացքում պատրաստել, ճանապարհել շատերն այսօր են ավարտում դասընթացը, զորահավաքի մի մեծ խումբ էլ սպասում է իր հերթին։ Շուտով կավարտեն դասերն ու կմեկնեն մարտի դաշտ, խոստանում են իրենց տանկերով նոր հաջողություններ, հաղթանակ ու խաղաղություն բերել Արցախ աշխարհին։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Շարունակվող պատերազմի պայմաններում հատկապես կարևոր է լինել զգոն ու պահպանել տեղեկատվական անվտանգության կանոնները, տուրք չտալ հակառակորդի քարոզչական գրոհներին, բայց նաև պետք է տիրապետել այդ կանոններին։ Այս թեմայով այսօր զրուցելու ենք տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամուել Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Ռազմական գործողությունների մեկնարկի պահից սկսած պաշտպանության նախարարությունը հորդորում է մեր քաղաքացիներին հետևել բացառապես պաշտոնական դրահոսին։ Կխնդրեմ պարզաբանել, թե որքանով է կարևոր այս պայմանը եւ ինչ խնդիրների կարող է հանգեցնել այս կանոնի շեղումը։ Իհարկե, սովորական կյանքում պաշտոնականին հետևել պետք չի մենակ, պարզակրություն ունեն լրագրողներ, հետաքննող լրագրողներ, քաղաքացիական լրագրողներ եւ այլն։ Բայց այս պահին, քանի որ մենք գործում ենք ռազմական գործողությունների հետ, առնվազն սովորական մարդը չի էլ կարող համոզված լինել, արդյոք ինքը ճիշտ բան է կարդում, արդյոք ինքը այն ինչ որ ստացավ է տեղեկատվությունը, որքանով է ինքը ճշտված, որքանով է օգտակար դա տարածել եւ այլն եւ այլն։ Պաշտոնականը այդ տեսանկյունից արդեն ֆիլտրված է եւ ոնց որ ասած մեջից հանածել են վտանգավոր հնարավոր բաները եւ պետք է հիշենք, որ այսինքն մենք պետք է ֆիքսենք մեր համար ամբողջ պահի լրջությունը, եթե սա ինչ որ տենց փոքիկ սրացում լիներ սահմանին, միգուցե սկսեինք վիճել արդյոք արժի, թե ոչ եւ այլն, բայց եթե գործ ունես լայնածավալ պատերազմի հետ, երևի թե չարժի տենց սավորպես խաղը ընդունել, էլի։ Այսօր մեր հակառակորդը քարոզչական ու ապատեղեկատվական ինչ գործիքներ է կիրառում, որոնց պետք է տուրք տալ եւ որոնցից պետք է զգուշանալ։ Ընդհանրապես խորհուրդ կտամ, եթե դուք մասնագետ չեք, մի մտեք ադրբեջանական մամուլ, որովհետև ինքը ամբողջությամբ այսօր աշխատում է իրանց հասարակության համար ու մեր դեմ։ Այսինքն դա լրատվամիջոցներ չեն այլևս։ Հավատալ ոչ մի բանի պետք չէ, նույնիսկ եթե օրինակ դուք տեսնում եք ԱԹՍ-ից ինչ որ հարված զինտեխնիկա եւ այլն, դուք համոզված չեք կարող լինել, որ դա օրինակ այստեղ է նկարված, որտեղ Թուրքիան ունի նույն կադրերից, Լիբիայից, Սիրիայից եւ մեծ հավանականությամբ դրանք էլ են հիմա նետվում դաշտ, որպեսզի տպավորություն ստեղծեն, այսպես ավելի լայնածավալ գործողությունների իրենց կողմից։ Ուրեմն ինչ մեթոդներ են կիրառում, այս պահին հիմնական իրենց այն ինչ որ ներսի վրա ուղված, ես հիմա չեմ խոսում, բարձրաբար այնտեղ ինչ որ տենց մի այլ ձևի բաներ են օգտագործում, բայց մեր դեմ օգտագործվում են այս պահին թիկունքի վրա հոգեբանական ճնշման մեթոդները հիմնական։ Այսինքն իրենց պետք է որպեսզի մարդիկ ընկճվեն, կորցնեն հավատը, չհավատան, որ կարող են հաղթել, այսպես դեպրեսիվ իրավիճակ ստեղծել, պլյուս ներքին ինչ որ բան լարվածություն ստեղծել տարբեր շրջանակների միջև։ Սրա համար իրանք օգտագործում են բազմաթիվ մեթոդներ, սկսած նրանից, որ կոտրած հայկական էջեր են, դրանց անունից են գրում, օրինակ շատ տարածված է հիմա զոհված զինվորներին են տեղադրում այսպես կադրեր, որպեսզի մարդիկ տեսնեն եւ ինչ որ դեպրեսիվ վիճակ մոտները ձևավորվի։ Մյուսը դա ուղղակի գալիս մեկնաբանություններում են գրում տեղադրում այդ ամեն ինչը, դրանց պետք է ավակի ռադանել, արգելապակել, ոչ վիճել, պետք ոչ բան, հա, այսինքն սա այն ժամանակը չէ, որ ինչ որ պետք է նստես, բացատրես մածունի ինչ գույնի է։ Մյուսը ուրեմն օգտվում են, ուրեմն շատ հետաքրքիր մի հնարքից հայաստանյան համարներ են վախտին ճարել, դրանց գցել են WhatsApp Viber-ներ եւ հիմա հայաստանյան համարներից մարդ կարող է ստանալ ինչ որ հղումներ, զանգեր եւ այլն։ Չեմ ասում, որ հենց անծանոթ համար եք տեսնում, մի վերցրեք, մարդկանց մոտ մի քիչ հակառակ բան կա, այսպես ամեն ինչից վախենալու բան կա, բայց հաշվի առեք, որ դա կարող է լինել նաև թշնամին, իրանք փորձում են տենց ինչ որ հաղորդագրություններ ուղարկել, որ շատ վատ ամեն ինչ բան, որ անծանոթ համարներից, հա։ Այդ ամեն ինչը պետք է ուղղակի ինչ որ ձևով մենք ոնց որ հոգեբանական զրահ ամեն մեկը պետք է ունենա, ուղղակի այս ամեն ինչը չթույլ տա, որպեսզի իր վրա ազդի։ Հաղորդակցության որ միջոցներն են, որ այսօր առավել վտանգավոր են շփումները դրանցով եւ ինչ մարդկանց ինչ խորհուրդ կտակ, որպեսզի գրագրություններ չկատարեն հայկական տիրույթում, քանի որ մեր հաղորդագրությունները դիտարկվում է նաեւ հակառակորդի կողմից։ Ամեն մեկնաբանություն նստած կարդում են, թարգմանում են, հետո դա օգտագործում են երկու բանի համար։ Առաջինը, որպեսզի գնահատեն հոգեբանական իրավիճակը Հայաստանում։ Երկրորդը, որ հետո դրա իման վրա նյութեր են գրվում, տեսեք հայերը սենց արդեն սաղ լղկել են, իրանց բան արդեն վերջի բանն այկել ռոպեները, որովհետև ու տենց մեկնաբանությունները, ու իսկապես ռեալ մարդկանցից, իրանք էլ են իհարկե գրում, բայց այդքան էլ խնդիր չուներ, միշտ էլ ինչ-որ մեկի բանը գցում է այդ պահին ու ինչ-որ իման գրում է, հա, այսինքն պետք է հիշեք, որ ձեր գրածը նաև ընթերցվում է շատ մանրամասն հենքով։ Ինչ վերաբերում է տարբեր տիպի զանգեր կամ գրառումներ մեսենջերների տեսանկյունից, ապա առաջնային հիշում ենք, որ SMS-ները հեռախոսի SMS-ների մասնախոս կգնում, որտեղ Հայաստանում ամեն ինչ SMS են կոչում, հա, եւ հեռախոսազանգերը իրենք հաստատ անվտանգ չեն։ Այսինքն իրանք հաշվի բաց պատմում են ամեն ինչ։ Ինչ վերաբերում է ավելի այսպես վստահելի մեսենջերներին, ապա մի քանի խորհուրդ տամ, մեկը այն է, որ գրավոր հաղորդագրությունները սենց թե նենց պրոբլեմատիկ են, որովհետև ուղղակի մեզ չի որ իրանք կարող են կարդալ, այլ խնդիրն այն է, որ կարող է օրինակ ձեր զրուցակցին կոտրեն, շատ մարդ կա, որ անուշադիր է եւ այլն, ու հետո հետին թվով կարդան ձեր գրածը։ Facebook-ի Messenger-ով եթե զանգեք, չգրեք։ Հա, ինքը բավականին պաշտպանված կապ է եւ մենք ճունենք տենց հստակ տվյալներ, որ Թուրքիան կարողանում է այսպես զանգվածային լսել այդ ամենը։ Ադրբեջանը որ հաստատ չի կարողանում։ Բայց ավելի վստահելի լինելու համար կարելի է օգտագործել Signal Messenger-ը։ Իհարկե նաեւ հեռախոսն է կարևոր, որպեսզի օպերացիոն համակարգը թարմացված լինի, որտեղ արդեն մի քանի դեպք կա, որ փորձել են վիրուսներ գցել հեռախոսների մեջ։ Իհարկե ես սա ուզում եմ կրկին ասել, որ սա բոլորին չի վերաբերում։ Այսինքն եթե դուք ուղղակի ինչ-որ մի հասարակ մարդ եք, ձեզ հաստատ ձեր դեմ այդպես խուճուճ հարձակում չեն անելու, վիրուս գցեն, լսեն եւ այլն, այսինքն հերիք է դուք օգտագործեք օրինակ Telegram-ի զանգերը, որպեսզի ձեզ չկարողանան լսել, բայց մեկը ամեն դեպքում հաստատ չարժի պատմել, որ մեր Էլբրուսը կանգնած է այսինչ ծառի տակ, ու հեսա կրակելու է, հա, դա այնպիսի բաներ են, որ ոչ մի մեսենջերով չարժի խոսել։ Վահրամ Մարտիրոսյան, այսօրերին շատ լրագրողներ աշխատում են հենց առաջին գծում եւ լուսանկարներ, տեսանյութեր են հրապարակում, նաեւ տեղանունների հետ կապված որոշակի ինֆորմացիաներ են հաղորդում, որոնք որ հակառակորդի ձեռքին զենք են հանդիսանում։ Այս առումով որքանով է կարեւոր, որ նման ինֆորմացիաները չհրապարակեն, որպես մեդիա փորձագետ կխնդրեմ բարձրաբանել։ Տեսեք, լրագրողների հարցը մի քիչ առանձին խնդիր է, որովհետեւ լրագրողները այսօր փաստացի բանակային գրաքննության, ինչ որ վերահսկողության տակ են գտնվում եւ մենք կարող էինք վախտին լուսանողներին բացատրել ու երևի թե որքանով հնարավոր է եղել բացատրվել է, որ տեխնիկայի շարժը չպետք է նկարվի, տեղանքը պետք է չհասկացվի նկարածից եւ այլն։ Բայց խնդիրը մենակ լրագրողները չեն, այլ այն է, որ ինչ որ մարդիկ, ինչ որ մարդկանց նկարում ուղարկում են այստեղ թիկունք եւ այդ նկարածները մեկ էլ հայտնվում են սոցիալական ցանցերում, այդ հաստատ շարժան է։ Եթե լրագրողը գոնե դու գիտես, որ տեսականորեն իրեն ինչ-որ չափով վերահսկում են, բայց եթե քո օգտորդ տղան ինչ-որ մի բան նկարել է, ոնց են հրթիռ թողում, ինչ-որ կոնկրետ տեղանքից ու հստակ երևում է, որտեղից են ուղարկել։ Ինքը եթե քեզ ուղարկել է, դա պետք է պահպանես քո ընտանեկան արխիվում կամ օրինակ մի քես տարի հետո հրապարակես, որ այսպես բաներ կային։ Հիմա հաստատ տենց բաները չի կարելի հրապարակել, որովհետև այնտեղ կոնկրետ թիմեր են աշխատում, որոնք շատ արագ ուրեմն քարտեզների, արբանյակային պատկերների հիման վրա կարողանում են իդենտիֆիկացնել, թե որտեղ է, եթե ես թվում է, որ ինչ-որ չոլ է եւ այլն, դա այդպես չի։ Մասնագետը կարող է հասկանա, թե որտեղ է սա նկարված եւ դու վտանգի տակ ես դնում փաստացի զինվորներին եւ ու էդ էլ հիշեք, դրեցիք, նույնիսկ եթե հասկացաք մեկ րոպե հետո հանեցիք, հաստատ արդեն ուշ է, որովհետև բոլորը մոնիտոր են գնանում, ընդ որում ոչ միայն թշնամին։ Բազմաթիվ ռազմական փորձագետներ կան, հիմա որ նստած քերում են, որտեղ եթե իրանց հացնա, որ ասեն, այ Հայաստանում սենց բան ա եղել, այ ադրբեջանական կողմը սենց բան ա արել, տեսանյութը դրեցիք վերջ, արդեն գնաց, արդեն բանը չես բռնի։ Ձեզ մոտ համացանցային տիրույթում որևէ արգելափակում դնելու անհրաժեշտություն որպես մասնագետ տեսնում եք։ Արգելափակումներ եղել են իրականում։ Խոսքը գնում է օրինակ մի կայքի մասին, որը հայաստանյան տիրույթում էր գտնվում եւ ակնհայտ թշնամու քարոզչություն էր տարածում, ամենայն հավանականությամբ կոտրված էր։ Եվ այդ կայքը արգելափակվել է, մինչև պարզ լինի տերը մաքրվի, հետո նորից կաշխատի, հա։ Այսինքն այսպես սենց կետային ինչ որ բան գործ արվել է, ապրիլյանի ժամանակ էլ այդպես եղել, օրինակ ադրբեջանցիք շատ արագ կետայմի վրա փորձեցին մի քանի հայալեզու բան տեղադրեն եւ դա շատ ժամվա մեջ ոչնչացվեցին, հա։ Բայց այն որ ասում են Facebook-ը փակենք, SMS-ը փակենք, կարծում եմ լավ առողջ միտք չի, որովհետև մարդիկ մեկը փորձելու են գտնել տեղեկություն։ Ու երբ դու փակում ես, մարդիկ սկսում են ավելի դենց լայն նայել, ավելի խորը գնալ ու մեծանում է վտանգը հակառակորդի այդ քարոզչության ներթափանցման։ Վահրամ Մարտիրոսյան, ձեր տեղեկություններով հայ մասնագետները միջոցներ ձեռնարկում են ադրբեջանական քարոզչությունը չեզոքացնելու առումով եւ ճշմարտությունը ադրբեջանական հանրությանը հասանելի դարձնելու։ Կան մեծ շատ խմբեր, որտեղ որոնք ուղղորդվում են մասնագետների կողմից, երբ որ մարդիկ ուղղակի օրինակ արգելափակման են հասցնում այդ ֆեյքերին, պլյուս ինչ որ բաներ այնպես տարածում են դրսի ալիքներով, որպեսզի հասնի նաև Ադրբեջան։ Կան ավելի նեղ խմբեր, իսկապես մասնագիտական, որոնք աշխատում են, ես չեմ կարող մանրամասներ հիմա պատմել, էլի երևի կան տարիներ կարելի կլինի պատմել, բայց կարող եմ ասել, որ ասում են թշնամին նենգ է եւ ինչ ասես անում է, հավատացեք, որ ստեղը լիքը նենգ անձնավորություններ կան, որոնք բազմաթիվ ինչ-որ բաներ անում են, որտեվ պատերազմ է և Այսինքն մասնագետների մոտ տեղեկատվական դաշտում եւս պայքարը վստահ լինենք, որ տարվում է եւ տարվում է ու շատ տարբեր ուղղություններով, ընդհանուր շատ անսպասելի նաեւ բաներ են։ Եվ վերջում Վահրամ Մարտիրոսյան, եթե ունեք որևէ խոսք մեր հանրությանը դիմելու, որպեսզի դուրք չտան ադրբեջանական քարոզչությանը, կարող եք հղել ձեր խոսքը։ Դե նայեք, իրականում թիկունքում գտնողները ունեն մի հավաքելություն այս պահին չընկճվել, որովհետև մենք ենք իսկապես թիկունքը եւ եթե մենք այդտեղ ընկնենք ինչ-որ տարօրինակ հոգեբանական վիճակների, մենք թուլացնելու ենք զինվորներ։ Ու հակառակորդը հենց այդ ուղղությամբ աշխատում, հենց որ պետք է ամեն ինչ անել, որպեսզի մենք ներքուստ մնանք այսպես չընկճված ու չկորցնենք մեզ։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք մեդիափորձագետ Սամուել Մարտիրոսյանի հետ։ Առավոտյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարարել, պատերազմը ստննականը։ Միջազգային մամուլի գլխագրերում շարունակում է մնալ Արցախյան պատերազմի թեման։ Առաջատար պարբերականները ռազմական գործողություններին Թուրքիայի միջամտության ու 100 տարի առաջ նրանց իրականացրած հայոց ցեղասպանության միջև ուղիղ կապ են տեսնում։ Միջազգային դրահոսը Զարուհի Ռշտունին է ներկայացնում։ Էրդողանի միջամտությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը 100 տարի առաջ հայերի դեմ Թուրքիայի իրականացրած ցեղասպանության ահարկ ու արձագանքն է, գրում է ամերիկյան New York Post թերթը։ Ինչպես նշում է թերթը, ադրբեջանցիները բացահայտ ագրեսորներ են, որոնք իրենց զինված ուժերն արդիականացնում են թուրքերի օգնությամբ եւ թեև Էրդողանի Ադրբեջանին ցուցաբերվող աջակցությունը ներքին տնտեսական խնդիրներից ուշադրությունը շեղելու փորձ է, այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղում տեղային հակամարտությունը վերածվում է աշխարհաքաղաքական մեծ մրցակցության։ Հայաստանը կարող է Մակար Ռուսաստանի աջակցությամբ իսկ դա նշանակում է, որ Մոսկվայի եւ Անկարայի միջև ուղիղ հակամարտությանը մնում է ընդամենը 1-2 քայլ, ընդգծում է հոդվածագիրը։ Նրա խոսքով մինչ Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, ՄԱԿ-ը, ՆԱՏՕ-ն, Հռոմի Պապը եւ մյուսները կոչ են անում դադարեցնել կրակը, Էրդողանը բորբոքում է ծավալվող հակամարտությունը Ադրբեջանին առաջարկելով իր անսասան աջակցությունը։ Անկարան, որը հրաժարվում է ընդունել հայոց ցեղասպանությունը, այժմ մտադիր է շարունակել մարդկանց սպանդը, եզրափակում է New York Post-ի հոդվածագիրը։ Մի քանի շաբաթ ձգվող հակամարտության վերաբերյալ Դոնալդ Թրամփի լրությունը մտահոգում է Միացյալ Նահանգների հայ համայնքին, որն իր բողոքն է արտահայտում Թրամփի վարչակազմի անգործության պատճառով։ Ամերիկայի 1.5 միլիոնանոց հայ համայնքը կոչ է արել նախագահին եւ կոնգրեսին դատապարտել Ադրբեջանին։ Համայնքը նաեւ վրդոված է հակամարտության մեջ Թուրքիայի միջամտությամբ եւ նախագահի Անկարային դատապարտելու ցանկության բացակայությամբ, գրում է The Hill պարբերականը։ Լրատվամիջոցը նկատել է, որ 5 շաբթի հազարավոր ամերիկահայեր հավաքվել էին Սպիտակ տան մոտ իրենց բողոքը հայտնելու Թրամփի անգործության դեմ։ Վայննայե Աբազրենիե կայքը Բաքվի համար լիակատար ֆիասկո կլինի, Հայաստանը դեռևս գործի չի դրել հրետանու եւ հրթիռային զորքերի իր հաղթաթուղթը վերնագրով հոդվածում գրում է, որ չնայած Մոսկվայի փորձերին, որոնք ուղղված են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին եւ նրա շրջապատին ուշքի բերելուն եւ Ղարաբաղյան հակամարտության հերթական փուլի դիվանագիտական կարգավորման գործընթացը նախաձեռնելուն, Ադրբեջանի զինված ուժերի հրամանատարությունը եւ պաշտպանական գերատեսչությունը շարունակում են Լեռնային Ղարաբաղի հարավարևմտյան ուղղությամբ հարձակողական գործողություններն ընդ որում հարվածներ հասցնելով ոչ միայն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի, այլև նպատակային հարվածներ հասցնելով Ստեփանակերտի բնակելի թաղամասերի եւ այնպիսի պատմական կոթողների ուղությամբ, ինչպիսին է Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին, գրում է Վայննայե Աբազրենիե կայքը։ Հայաստանի հրետանու եւ հրթիռային զորքերի համար առաջնային կարեւորության հարց է դառնում արդյունավետ գլխատող հրթիռային հարվածներ հասցնելը Ադրբեջանի զինված ուժերի պահուստային ստորաբաժանումների, զինամթերքի եւ վառելիքաքսուկային պահեստների, ավիաբազայի, նյութատեխնիկական ապահովման կետերի ուղղությամբ։ Մինչդեռ նման հարվածների առավելագույն արդյունավետության կարելի է հասնել միայն թշնամու հակահրթիռային անձրևանոցի հաջող հաղթահարման դեպքում։ Ինչ վերաբերում է Երևանի ռազմավարական ակտիվ հանդիսացող Իսկանդեր հրթիռային համակարգին, ապա բալիստիկ հրթիռների գործառնական մարտավարական արձակումը կապահովի Ադրբեջանի հակաօդային պաշտպանության զորքերի էշելոնացված հակահրթիռային արգելքի լիարժեք ճեղքում, չթողնելով հակառակորդի համակարգերին հակազդելու եւ ոչ մի հնարավորություն, գրում է Վայննայե Աբազրենիե կայքը։ Զարուհի Ռշտունի, Զինուշ։ Զինուշի հատուկ թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ բոլորիս մաղթում խաղաղ գիշեր։